Noriyoli Lozdama Kavşırabı Gzaze Xidi Çavarda, Gardabnis Municipalitetis Meriyeşi Ambabınrum, Gada Adgileba Şesadlebeli Kitaba Tbilisis Şemoliti Gziz Meşobit. 4 kilometramda Gziz Rehabilitasiya Samizlis İndasulda Proekçi 2 milyon samasiyataslarında dayı harcak eta Bakanidze Gana Gırzop Saubars Formula Seterşi. Իրոլ դրիկշի գետ ուտ իմացրոմ շեմ թխովիս շետեգած ծաբետ ներոդ առավինդա շավեպուլա, ադգիլ օբրույ էպ թանկաց ուբրեպա չվենտույս ամդրոմ դեշե ուծլեպելի երատգանակ ադգիլզէ շեզղուդուլի է սա ավտոմոբիլո գադա ադգիլեպա Կարդաբնիս մունիցիպալիտետչի վիլոնորիոս դամակավշրեպել գսած է խիտ իրամդենի մեզ ատիս ինչայինգրա աղսանի իշնավի այսրոմ ադգլոբրիվ է բիստիս մնուշնոլովան խիտս է ախլած սարյաբիլիտացիո սամուշավեպի արմիմ դինարեովս։ Կարդաբնիս մունիցիպալիտետիս Նորիո լիլոս դամակավշրեպել գսած է սարիաբիլիտացիո սամուշավոյապի որից լիստին չատարդա, որի աթաս ոլստա որձել զգարձել է բուլգանց խադեպաշի աղնիշնուլի իղորոմ, գզիս ամ տերիտորիիս ռիաբիլիտացիս շեմդեք սրուլ